Ուզում եմ համերաշխությունս հայտնեմ Անդրանիկ Թևանյանին եւ հստակ մոտեցումս ասեմ, որ երկու առումով այստեղ դասական եւ դասագրքային քաղաքական հետապնդում է։ Առաջին դիտանկյունը, թե ինչպես էս ամեն ինչը սկսեց, արձակուրդում գտնվող ընտրական պրոցեսում ներգրավված անձանցից մեկը, որը պետք է հավասարություն ունենար, ուղիղ ցույց է տալիս, որ ինքը իրավասու է հրահանգավորել իրավապահ մարմիններին եւ հրահանգավորում է այդ պահին իրավապահ մարմիններին, իրավապահ մարմիններն էլ պայմանական ասած հաջորդ չես տալով, հա, ինչ որ գործողություններ են կատարում, սա արդեն իսկ արատ է, ընթացակարգային արատ է, այսպես մեր մասնագիտական լեզվով ասած, այսինքն պրոբլեմ կա այստեղ, ցույց է տալիս, որ նա իրականացնում է իր գործառույթները որպես վարչապետ, որը չէր կարող իրականացնել, եւ հրահանգավորում է, որը չէր կարող հրահանգավորել, անգամ եթե իրականացնել վարչապետի գործառույթներ, որտեղ ամեն մեկը իր գործառույթ ունի, անկախ նրանից թե դու ով է նշանակում, ինչ է անում եւ այլն։ Երկրորդը, երբ որ մենք կարդացինք երեկ ուշ երեկոյան քննչականի հաղորդումը քրեական վարույթ նախաձեռնելու մասին, այնտեղ լուրջ պրոբլեմներ կային։ Լուրջ պրոբլեմներ կային նրա հետ, որ առաջին, ինչը միանգամից Անդրանիկ Թևանյանը ասաց, ախր ես 2024-ին պատգամավոր չեմ եղել։ Տեքստը որ կարդում ես, ստացվում է, որ նա պատգամավոր է եղել եւ որպես պատգամավոր ինչ որ բան է արել։ Ես չգիտեմ, այդ կիքսը ոնց էին թողել։ Հետո փորձեցին սվաղել իրենց մամուլի խոսնակը, բա այդ մենք էլ գիտենք եւ այլն, բայց տեքստը դրա մասին չէր։ Տեքստը կարդում ես, տեքստից երևում է, որ իրանք ընկալել են որպես պատգամավոր, որը հասանելիություն ունեցել է եւ այլն։ Պետական գաղտնիք։ Երկրորդ, պետական գաղտնիք։ Երկրորդ, պետք է հելը պարզել, նախ այդ փաստերը եղել են թե չեն եղել, այդ մի կողմ եմ թողնում, անմեղության կանխավարկածով եմ առաջնորդվում եւ վստահության կանխավարկածով եմ առաջնորդվում Անդրանիկ Թևանյանի մոտեցումների նկատմամբ եւ անվստահության կանխավարկածով եմ առաջնորդվում Նիկոլ Փաշինյանի կողմից հրահանգավորված իրավապահների նկատմամբ, որքան էլ որ ողջ կյանքում պատկառանքով եմ վերաբերել հատկապես անվտանգությամբ զբաղվող մարդկանց, բայց ստիպված եմ անվստահությամբ վերաբերվել նշվածս պատճառով, բայց այլ բանի մասին խոսենք։ Այդ ինչ տեղեկություն պետք է լիներ, դա պետական գաղտնիք էր, թե պետական գաղտնիք չէր։ Մենք շատ լավ գիտենք ախր, հեսա մենք օդից չենք էլի իջել, որ ազգային ժողովում որևէ փակ քննարկման ժամանակ եսի ինչեր չեն խոսվում։ Որտեւ շատ լավ գիտեն, այդ եսի ինչերը շատ կարճ ժամանակ հետո հանրության սեփականություն են դառնալու, եթե ընդդիմադիր մարդիկ կան այդտեղ։ Եվ այդել 500,000 դոլար արժեցող ինֆորմացիա էր ըստ քննչականի պատմության։ Էն էլ 500,000 դոլար, եւ որ Ստանիսլավսկու ասած, не верю։ Այդպես չի լինում, էլի։ Որը պետք էր ռուսներին, գոնե Ադրբեջանն էլ չէ, որ ասես լավ թշնամի պետություն։ Եվ հաջորդն եմ ուզում ասեմ, այստեղ ամենակարևոր նրբություն, այստեղ ուշադրություն եմ հրավիրում։ Հանցակազմը պետական դավաճանության երբ կարդում ես, ստացվում է, որ ցանկացած նման գործողություն պետական դավաճանություն է համարվում, երբ տեղեկությունները փոխանցվում են թշնամական պետությանը։ Այո։ Իրենք փաստում Ռուսաստանը։ Այսինքն երեկ պաշտոնապես մենք ունենք, սա շատ կարևոր է։ Երեկ մենք պաշտոնապես ունեցանք, չնայած հաղորդագրության մեջ դրանից խուսափում էին քննչական կոմիտեն, հասկանալով էլի, որ սա ինչ ենք անում, բայց օրենքը թող ցանկացածը ընթերցի։ Եթե այլ ընկալում ունենա, խնդրեմ, թող հրապար։ Իմ ընկալումը պետական դավաճանության հանցակազմի ձևակերպման, հատկապես նոր օրենսգրքով ձևակերպման այն է, որ այն կարող է վերաբերվել թշնամական բնույթի գործողություններին, այսինքն թշնամական պետություններին։ Այսինքն մենք երեկվանից, ուզենք թե չուզենք, կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը այսպես քրեաիրավական եղանակով հայտարարեց, որ Ռուսաստանը ընկալում է որպես թշնամական պետություն։ Դիմաարձագանքը կլինի, ինձ թվում է, դրան։ Չգիտեմ, չգիտեմ, ուղղակի վախենամ, որ բոլորս տուժենք, էլի։ Դե հա։ Բոլորս ենք տուժելու, էլի, այսինքն ոչ թե վախենամ, այլ ցավոք սրտի այդպես էլ լինելու է, որովհետև թշնամական հայտարարել մի պետության, որից կախված է քո տնտեսության 60-70%-ը, դա թշնամական քայլ է մեր ժողովրդի նկատմամբ։ Այ դա թշնամանք է մեր ժողովրդի նկատմամբ։ Ի դեպ, պետական դավաճանության հանցակազմի ամենաառաջի ձևակերպումը, ուզում եմ այստեղ թշնամու կողմը անցնել, այսինքն պետական դավաճանությունը մի քանի գործողություններ, որոնցից որևէ մեկը համարվում է պետական, բայց ամենաառաջինը թշնամու կողմը անցնելը։ Դե հիմա դե թող մեր հանրությունը դատի, Նիկոլ Փաշինյանը թշնամու կողմը անցել է, թե չի անցել։ Նկատի ունենալով այն մարդկանց, ովքեր իրենք մեզ որպես թշնամի են ընկալում։